Այս շաբաթ Գևորգյան հոգևոր ճեմարանում ցուցադրվեց կինոռեժիսոր Մհեր Մկրտչյանի «Կյանք ու կռիվ» գեղարվեստական ֆիլմը։ Ճեմարանցիների հետ հանդիպման են եկել ֆիլմի գլխավոր հերոսներին կերպավորած դերասաններ Սամվել Թադևոսյանը, Սամվել Թոփալյանը, Անի Խաչիկյանը, Էլեն Սարգսյանը և Դավիթ Հակոբյանը։ Ուսանողների համար ֆիլմի ցուցադրությունը և հանդիպումը կազմակերպել էր «Շարմ» ընկերությունը ճեմարանի տեսչության խնդրանքով։ Պարզ մի ֆիլմ չէ, պարզ մի պատմություն չէ, այլ բոլորիս համար չափազանց թանկ Ղարաբաղյան պատերազմի, չափազանց կարևոր Ղարաբաղյան պատերազմի և հաղթանակին է վերաբերում ֆիլմը, և փաստորեն ֆիլմի հիմքում ընկած է զոհողության, ինքնազոհողության գաղափարը, և անշուշտ դրա առանցքն էլ մարդու մահ իմացյալի գաղափարն է ընկած, և դրանով է, որ Եղիշեից մինչև այսօր մեզ համար երկրի համար, ազգի համար և ժողովրդի համար կյանքը տալը ամենից նվիրական արժեքն է։ «Կյանք ու կռիվ» ֆիլմի առաջին մասը մեծ էկրան բարձրացավ անցյալ աշնանը, կինոնկարը մարդկային արժեքների, ընկերության, սիրո և հայրենասիրության մասին է։ Ֆիլմի հերոսները 25 տարեկան 4 ընկերներ են, նրանց ընկերությունը սկսվել է դեռևս դպրոցական տարիներին։ Հերոսների ճակատագրերը տարբեր են, որոնք կապնվում են Արցախյան պատերազմին։ «Կյանք ու կռիվը» Հայաստանի Հանրապետության անկախության 25-ամյակին և Արցախի հերոսներին նվիրված սիրո ու հայրենասիրության մասին ազդեցիկ մի պատմություն է։ Թեպետ Արցախի ազատամարտի քրոնիկանը ներկայացված իրականում ֆիլմը շատ բան է պատմում պատերազմի մասին ընդհանրապես։ «Կյանք ու կռիվ» կինոնկարը դրվատանքի արժանացել հանդիսատեսի ու կինոյի մասնագետների կողմից և ցուցադրվում է մայրաքաղաքի կինոթատրոններում։ Հաջող ընտրված դերասանական կազմ, տպավորիչ խաղ, ազդեցիկ պատմություն, ճեմարանցիները ևս տպավորված էին։ Ամեն անգամ ինձ թվում է Աստված մեզ հիշեցնում է, թե մեր պարտքը ու մեր իրական կիրառելու ուժի վայրը որտեղ է, որտեղ պետք է մենք մեր իմաստությունը դրսևորենք։ Դրա համար ես կարծում եմ այս ֆիլմը այդ հանգրվաններից մեկն էր, որ ինձ թվում է հենց այնպես չէր, որ այստեղ ցուցադրվեց ու ևս մեկ անգամ մեզ հիշեցրեց, թե որտեղ, որ հողի ու ում համար պետք է մենք մեր իմաստությունը գործադրենք։ Հատկապես հուզիչ էր այս լսարանում այս ֆիլմը ցուցադրել ճեմարանում տղաները, որոնք իմ ուսանողներն, ես հիշում եմ այդ տարիներին, որոնք նույնպես ուզում էին գնալ Ղարաբաղ, ուզում էին մասնակցել այդ պատերազմին, և միշտ ասում էին նրանց, որ իրենց ռազմաճակատ այստեղ է ճեմարանում։ Ինչու է ֆիլմի հերոսը զոհվում, «Կյանք ու կռիվը» ինչով է նման Արցախյան հերոսամարտի մասին մյուս ֆիլմերին, ինչ նմանություն կա կենտրոնական կերպարի և Մեծն Գեցբի գրական կերպարի միջև։ Ցուցադրությունից հետո ճեմարանցիները բազմաթիվ հարցեր ունեին։ «Կյանք ու կռիվը» ցուցադրվել է նաև արտասահմանում և Հայաստանի մարզերում։ Ֆիլմի հետ շրջել է նաև ստեղծագործական խումբը։ Դերասանները տարբեր վայրերում մարդկանց պատմել են ֆիլմի ստեղծման հետ կապված պատմությունները։ Երբ նկարահանումներն արդեն սկսվել էին, մենք հուսադրում էինք ինքներս մեզ, որ այն հետ կթողնի մարդկանց սրտերում», պատմեց Սամվել Թադևոսյանը։ Ֆիլմի դերասանները նույնպես տպավորված էին, առաջին անգամ էին Գևորգյան ճեմարանում։ «Գևորգյան ճեմարանում ես չէի եղել, ինձ համար սա մի առեղծվածային վայր էր, ուզումնալից էր ու հետաքրքիր, չափից դուրս հետաքրքիր ու պատասխանատու, որովհետև վերջին հաշվով այստեղի սովորող ուսանողները ապրում են այլ կյանքով, այլ մոտեցումներով աշխարհին, այլ գաղափարներով։ Ես այդպես շատ չեմ շփվել, բայց այդպես եմ կարծում, ինչքանով որ իստեղ եկածված եմ, ու դա պատասխանատու է, թե ինչ ձևով կընկալեն, ու հետաքրքիր, թե ինչ ձևով կընկալեն, ինչ կարծիքներ կասեն, ինչպեսի հարցեր կտան։ Հրաժեշտից առաջ ճեմարանի տեսուչը դերասաններին Հայրաթորի հրատարակած նարեկներ և տիրամուր պատկերով սրբապատկերներ նվիրեց։ Հերմինե Հակոբյան, Գևորգ Ավագյան, Եկեղեցական Կյանք։